Ողջույն բոլորին, մենք այսօր ընտանիքով եկել ենք Ծաղկևանք։ Ճանապարհը մի քիչ դժվար է բարձրանալը, մենք էլ երեխեքի հետ ենք, դրա համար քայլի ավտոյով ենք գնալու։ Ճանապարհը քանի որ շատ քարքարոտ է, մենք հնարում ենք բարձրանում։ Սարեր ձորը շատ սիրուն է։ Լիա հավես, հա? Լիա չէր ուզում ես ավտոն նստել։ Պրանք։ Հավես, հա, հորդ։ Բեսամ։ Բեսամ դզմա։ Լիա հավես, հա? Ես կուզեի մնաք ապրոշնիկը, Ինչի? Սապսոյի մեջի հոտը պետան դզել է։ Հրապ հավես, հա? Հլյասեն ես։ Հելո բարձրանը։ Հտենակ։ Սոստյանը բոլ։ Իրան լացում է, որովհետև ավտո դուրի չի գալիս։ Ասում ես ավտան չեմ բուժում։ Իա, լավը չի։ Միլիոտի գյուք։ Համաց։ Իչանք։ Հասանք։ Մի 10 րոպե մեքենայով բարձրացանք։ Ըստ մեր մեքենան։ Լիայի դուրը որ չէր եկել։ Ստեղ ավելի սառն է։ Արի արիվս։ Իդե բարձրանալ ու կես ժամ սպասել, նորից իջացնելը առի 6000 դրամ։ Մեզ տենց ասեցի։ Հիմա պետք է քայլենք սենց սիրուն պատվածներով։ Հուսամ ստացվեց սիրունը ցույց տալ ձեզ։ Մենք իդեպ եկել ենք Արալյար, Ծաղկևանք։ Ճանապարհը, քանի որ երեխաների հետ էինք, դժվար կլիներ քայլելով բարձրանալ, մեքենայով բարձրացանք։ Так, այստեղ խաչքարեր կան։ Ծաղկևանքը ուխտատեղի է, որտեղ մարդիկ գալիս են իրենց ցանկությունները, երազանքները կատարելու համար։ Այսպես տեսեք, մարդիկ, որ կատարվել է, իրենց շնորհակալությունն են հայտնում։ Շատ սիրուն է։ Եկանք հասանք աստիճաններին, ահագին բարձրացել ենք։ Հեսա տեսնենք, մինչև վերջ որ հասնեմ, շունչս ինչ կլինի, կկտրվի։ Իդեպ մի լեգենդ կա, որ Ծաղիկ անունով մի աղջիկ էր ապրում, ում ուզում էր իշխանը գրավեր, իրենով աներ, ու այդ աղջիկը գալիս է բարձրանում այս ժայռի գլխին ու հովվի է հանդիպում, ասում է հանկարծ տեղից չասես, բայց հովիվը իշխանից վախենալով ասում է իր տեղը, ու երբ որ աղջիկը տեսնում է, որ իշխանը ուր է կհասնի իրեն նետում է ժայռից և այստեղ ժայռի վրայից ինչ-որ հատվածում ջուր կա։ Ասում են, որ դա Ծաղիկի հարցունքներն են։ Բուժիչ ջուր է։ Հասանք շնչակտոր։ Շատ սիրուն է։
Այս էլ մեր փոքրիկ ճամփորդական խումբը։ Այստեղ է մատուռը, սա գնանք մտնենք։ Այսեղ սուրճ ջուրն է։ Այ, որ պատմում էի կաթացող ջրի մասին։ Տեսեք ժայռից ջուր է կաթում։ Տիկ դու լույսը բարեմ դու Էսի բլբանի է, հենց բուժի չէ էսը։ Այսինչ ջուրը կաթում է տարբեր տեղերից, հեսա տեսեք։ Ու ասում են, որ ովքեր որ ինչ-որ հատվածում հիվանդություններ, խնդիրներ ունեն, քսում են այդ հատվածին ու առողջանում են։ Իսկ դուք հավատում եք։ Փոքրիկ ճամփորդողն է մեր։ Ձենա։ Իգա նույն լեզվով են խոսում։ Դինքիս։ Տեսել ասացանում։ Մենք մեր երազանքները պահեցինք, հուսանք կկատարվի։ Արդեն իջնում ենք ներքև, որոշել ենք քայլելով իջնել, որովհետև Լիան էլ չի համաձայնվում այդ ավտոմեքենան նստի։ Շատ կաղկցին դուրս եկավ այդ աղջիկը։ Մեր տուն էլ որ գնում ենք Վրաստան գյուղ, չի սիրում։ Սենց առաջի օրը սենց համան գալիս, մամա ինչ հոտ է գալիս, մամա ինչ է։ Սա տեսնենք, որ իջնենք, ոնց կընթանա մեր ճանապարհը, դժվարությունները, հեշտ կլինի, կլացեն, խելոք կիջնենք, տեսնենք։ Մեր հայրենիքը շատ սիրում է։ Տայմեր ենք միացնում, սկիզբը գնաց, տեսնենք ինչքան կիջնենք, ճանապարհը 3 կիլոմետր։ Ռոբ, հավեսա։ Էհե։ Շատ սիրուն է։ Կողմի մեջ։ Պետք է ամեն ամսվա մեջ գոնե մի շաբաթ կիրակի ընտանիքով սենց ինչ-որ ճամփորդության գնալ փոքրիկ, չէ՞։ Այո։ Ու բացահայտել մեր Հայաստանը։ Մենք դեռ քայլում ենք։ Երեխեքը դիմանում են։
Այս մեքենայի ճանապարհն է, այս ոտքի։ Գնացինք։ Տեսնենք, ինչ որ չափով կկրճատի մեր ճանապարհը։ Այսքան էլի եկանք։ Էլի կրճատում ենք մեր ճանապարհը, համես սենց անվտանգ է, չէ՞ լիա։ Մեքենաներ չեն հանդիպում, չէ՞։ Չէ։ Շուտ։ Էլի մի վարքան կանգնի լսենք ձայները։ Լսեցի։ Եկել գտել ենք թարթնջուկ։ Հիգիենիկ այլի։ Մեր մոտ իրան ասում են թթրկիչ։ Փոքր ժամանակ շատ էինք ուտում, որ գնում էինք ծայր ձոր։ Մոտ չվատանամ։ Այ, այսքան ժամանակում տեղ հասանք։ Մի ժամ 15 րոպե, քանի կիլոմետր էր? 3։ Այո, we did it։ Գնանք հաց ուտենք։ Մենք արդեն վաղուց տանն ենք, եթե մինչև վերջ նայեցիք, հետաքրքիր էր, գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, անպայման կսպասեմ, հետևեք իմեջին, ասպես։